Սյունիքն է։ Այստեղից 100 մետր հեռավորության վրա տեղակայվել են ադրբեջանցի զինվորականները։ Նրանց վրանները նկատել էին ներքին հանդի բնակիչները և ահա զանգել դրա մասին։ Սակայն պաշտպանության նախարարությունը այս լույրը հերքում է և հերքման մեջ նշվում է, թե եղանակային պայմանների փոփոխության հետ կապված ադրբեջանական զինվորականները ընդամենը վերադառնում են իրենց դիրքերը։ Փաստացի պաշտպանության նախարարությունը այս տարածքը չի համարում Հայաստանի Հանրապետության սահմանների ներսը կամ Հայաստանի Հանրապետության տարածքը։ Այդ իսկ պատճառով որոշեցի պարզաբանում մտցնել։ Հիմա մենք գտնվում ենք ներքին հանդի հին գյուղատեղիում։ Հին գյուղատեղին, տեղացիների լեզվով ասած, շենը գտնվում է լանջի վրա 1-1.5 կիլոմետր մի փոքր հեռավորության վրա այժմյան ներքին հանդ գյուղից։ Հիմա որ դուք տեսնում եք հարևանության որտեղ ադրբեջանցիներ են, դա հին գյուղն է Բասուտագետի աջ ափին, լեռնա լանջին, և այստեղ նաև գտնվում է 18-րդ դարի եկեղեցին։ Հիմա գնանք և կտեսնեք, այն կանգուն է։ Իդեպ, երբ նորից ներքին հանդը վերականգնվում էր, բայց մի փոքր հեռու սոսիների պուրակ արգելավայրի տարածքում, այդ ժամանակ առաջին է, ինչը որ արեցին բնակիչները, սկսեցին եկեղեցին կարգի բերել։ Հիմա այն այդքան է լավ վիճակում չէ, ջուր է տանիքից հոսում, բայց կանգուն է։ Այս տարածքը գտնվում է Շիկահողի արգելոցի սահմանին, նույնիսկ կարելի է համարել հենց արգելոցի տարածքում է, քանի որ արգելոցի մեջ մտնում է նաև սոսիների պուրակը, որտեղ անցած տարի Ալիևների ընտանիքը սոսին, չինարը կամ պլատանը գրկած նկարվել էր, և Ալիևի կինը այդ նկարը Ինստագրամով մեկ տարածում էր, որ իրենց հողերն են վերադարձրել։ Այստեղ կան պատմամշակութային կոթողներ, որոնք հավաստում են, որ սրանք հայկական տարածքներ են, մեզ համար պետք չէ որևիցե մեկին հաստատել, սակայն Շիկահողի արգելոցը այն եզակի օբյեկտներից է, որը ունի կադաստրային անձնագիր, և այդ անձնագրում հստակ է սահմանները գծված։ Արգելոցը իր հերթին մտնում է Զանգեզուր կենսոլորտային համալիրի մեջ, այն հատուկ պահպանվող տարածքն է, բնապահպանական տարածք է։ Եվ պարզաբանենք նաև, որ Սյունիքի 50%-ը, գրեթե 50%-ը, այսպես հեշտ ու հանգիստ պաշտպանության նախարարության պարզաբանումների լեզվով ասենք, գտնվում է իբրև թե իրենց տարածքներում ադրբեջանական։ Օրինակ, Որոտանի ճանապարհը հիմա չկա։ Այդ Որոտանի ճանապարհը քանդել են ադրբեջանցիները, մի ահռելի փոս են գոյացրել։ Հիմա դուք նայեք եկեղեցին, և շարունակեմ պատմել, որ եթե մենք նույնիսկ ուզենանք նորից Որոտանի ճանապարից օգտվել, եթե հետ բերենք, ապա մեզ պետք է ահագին աշխատել, որ այդ փոսը լցվի։ Եվ Որոտանի ճանապարհը չունենք Տաթևի կողմից, այլ ընտրանքային ճանապարհով ենք գնում, չհասած կապան թեքվում ենք դեպի ձախ, որ պետք է գնանք ճակատեն, այնտեղ էլ են ճանապարհը փակել անցած տարվա ընտրություններից հետո ադրբեջանցիները, այդ ճանապարհը, որը տանում է դեպի Մեղրի և կապողը Իրանին, այսինքն Պարսկաստանին, այլևս մեզ հասանելի չէ։
Եվ գնում ենք այդտեղ ճակատեն, այսինքն առաջին գյուղը դեպի ներքին հանդ գյուղը, որը եկել նստել են ադրբեջանցիները, մենք գնում ենք Գեղանուշի Պոչամբարի մոտակայքով։ Այս իրավիճակն է հիմա, սա մեր հողն է։